Ճամբարակ քաղաքի Գարեգին Նժդեհի փողոցում շինարարական եռուզեռ է։ 1450 գծամետր երկարությամբ փողոցի հիմնանորոգումը կատարվում է շուրջ 800 միլիոն դրամ արժողությամբ սուբվենցիոն ծրագրով։ Այն ներառում է նաև երկկողմանի մայթերի կառուցում, ջրահեռացման և արտաքին լուսավորության ցանցի անցկացում և հողապաշտպան հենապատի մի հատվածի հիմնանորոգում։ Ժամանակ առ ժամանակ մենք փոսային վերանորոգումներ ենք արել, բայց արդեն հասել էր մի պահ, երբ պետք է մենք հիմնովին վերանորոգեինք այս ամբողջ փողոցը։ Բացի դա, նաև քաղաքի գլխավոր մուտքն է, փորձում ենք նաև գեղագիտական տեսքը փոխենք քաղաքի։ Սրան զուգահեռ մենք նաև ծրագրի ավարտից հետո կանաչապատման, ծառատնկման աշխատանքներ ենք իրականացնելու։ Փողոցի և ենթակառուցվածքների շինարարությունը մեկնարկել էր անցյալ տարվա նոյեմբերին։ Ավարտը նախատեսված է այս տարվա հոկտեմբերին։ Որոշ հատվածներում մայթերն արդեն սալիկապատվում են, լուսավորության ցանցը հիմնականում անցկացված է։ Աշխատանքների ավելի քան 50%-ը կատարված է։ Հողային աշխատանքներ են կատարել 40-ից 50 սանտի գրունտի հանում, հարթեցում, հետո ավազակոպչի շերտի տեղադրում 12 սանտիմետր, 20 սանտի շեբինի տեղադրում C5 և 10 սանտի ասֆալտբետոնյա շերտ։ Տեղադրել ենք մայթի երկկողմանի վաքեր։ Մինչև փողոցի հիմնանորոգումը համայնքի միջոցներով և բնակիչների աջակցությամբ նորացվել է կոյագիծը, տեղադրվել են դիտահորեր։ Այսպիսով նվազեցրել են հիմնանորոգված ճանապարհի հետագա քանդման հավանականությունը։ Բնակիչները ոգևորությամբ են հետևում շինարարությանը, տեխնիկայի աղմուկից, փոշուց և այլ անհարմարություններից հետո բարեկարգ ենթակառուցվածքներ են ունենալու։ Շատ վատ վիճակ էր, շատ վատ վիճակ։ Փողոցները քանդված, սախ ջրափոսեր էր լիքը, ջրերը չկար, կանալիզացիա չկար, էս կանալիզացիաները սաղ վերանորոգեցին, սարքեցին, թազա ռուբաներ գցեցին, էս լույսերը տեղադրեցին գիշերային, շատ բարեկարգեցին, շատ լավ օգնություններ արեցին, շատ լավ վերակառուցեցին, շինեցին, սարքեցին։ Էս 35 տարի ա մենք ստեղ, մենք էս ձևի չենք տեսել։ Առայժմ տենում ենք, որ էս ինչ գործ էր ա գնում, մի երկու ամսից հետո դուք գաք կնայեք, տեսեք ինչ գործ էր արված։ Մենք մի անգամ էլ էս բան չենք տեսել։ Նախկինում վիճակ չի եղել, ինչ վիճակ։ Ես մտան չէի կարող դուրս գամ, մեքենան չեմ կարացել փայտը բերեմ իմ տուն։ Հիմա ասեն սարքել եմ, որ փայտը կարամ ազատ տանեմ մեր տուն։ Փողոցի և մյուս ենթակառուցվածքների շինարարությունը 55%-ով կառավարության և 45%-ով համայնքի ներդրմամբ է իրականացվում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։